Այս հոլովակում մենք կհաշվենք այս մարմնի վերջնական արագությունը գետնի հետ բախվելիս։ Եվ որպեսի հերթացնենք մեր աշխատանքը, մենք առանձին-առանձին կհաշվենք այդ արագության կոմպոնենտները և հետո կգտնենք վերջնական արագությունը։ Մենք այստեղ ունենք հորիզոնական կոմպոնենտը սկզբում, բայց ինչն է հետաքրքիր, այն չի փոխվելու ամբողջ ճանապարհի ընթացքում։ Ինչու՞, որովհետև մենք անտեսում ենք օդի դիմադրությունը և մարմինը հորիզոնական ուղղությամբ շարժվում է հավասարաչափ։ Այսինքն նույնիսկ բախվելիս նրա արագությունը, հորիզոնական կոմպոնենտը կլինի հավասար 30 կոսինուս ալֆայի կամ 30 կոսինուս 80 աստիճան։ Ահա, շատ լավ։ Եվ հիմա եկեք հասկանանք, թե ինչ կլինի ուղղահայաց արագություն։ Եվ դա այդքան էլ բարդ չէ, քանի որ մենք դրա համար արդեն իսկ ունենք պատրաստի բանաձև։ Եկեք գրեմ այն և հիշեք, մենք հիմա դիտարկում ենք միայն ուղղաձիգ ուղղությունը։ Ուրեմն եկեք գրեմ, շատ լավ, ուրեմն մեր բանաձևը ինչ կլինի, արագության փոփոխությունը, այսինքն դելտա վեն, y, քանի որ դիտարկում ենք y ուղղությունը, հավասար է լինելու a y անգամ դելտա t, ահա, շատ լավ։ Եվ հիմա այստեղից կարող ենք դուրս բերել մի այսպիսի բանաձև, ինչ է հավասար արագության փոփոխությունը, դա վերջնական արագության և սկզբնական արագության տարբերությունն է։ Այսինքն, ահա, v վերջնական, շատ լավ, հավասար է լինելու, կամ ավելի ճիշտ, v վերջնականից հանելու ենք 29.54-ը, որը մեր սկզբնական արագությունն էր ուղայած ուղությամբ, և սա հավասար կլինի մինուս 9.8 անգամ 5.67։ Ինչու մինուս 9.8, քանի որ այդ ժամանակ մեր արագացումը ուղղված է լինելու դեպի ներքև, ահա, այսինքն այն միշտ է ուղղված դեպի ներքև։ Ահա, հիմա շարունակենք, ուրեմն այստեղից մենք կարող ենք գրել, որ v վերջնականը, ահա, հավասար է լինելու 29.54 հանած 9.8 անգամ 5.67, որը արդյունքում հավասար է լինելու մինուս 26.03 մետր վարկյան։ Ահա, շատ լավ, բայց դուք կասեք, մի ոպե, ինչու ստացանք բացասական արագություն։ Եվ ձեզ կհիշեցնեմ, որ մենք գործ ունենք ուղղահայաց ուղղության հետ, և այնտեղ այն արագությունը, որը ուղղված է վերև, դրական է, իսկ որը ներքև, բացասական։ Դա նշանակում է, որ գետնի հետ բախվելիս մեր մարմնի արագությունը ուղղված է եղել դեպի ներքև։ Պատկերացրեք, սա այդ հարթակն է, և մեր մարմինը, ահա, այստես վերևից գալիս է և բախվում է, և պարզ է, որ նրա ուղղահայաց կոմպոնենտը ուղղված կլինի ներքև, այդ իսկ պատճառով էլ մենք ունենք բացասական արագություն։ Հիմա եկեք որոշենք վերջնական արագությունը, ինչպես դա կարող ենք անել։ Եկեք նորից նկարենք վեկտորները և ստանանք ուղղանկյուն եռանկյուն, ուրեմն պատկերացրեք, սա կլինի մեր ուղղահայաց կոմպոնենտը, սա կլինի մեր ուղղահայաց կոմպոնենտը, որը մենք ստացանք մինուս 29.03, և ունենք նաև մեր ուղղահայաց կոմպոնենտը, որն էլ հավասար էր 5.21, ահա, որը մենք ունենք նախորդ հոլովակից, և ահա այստեղից մենք արդեն կարող ենք հեշտությամբ գտնել այս երկուսի կազմած վեկտրը, ահա, շատ լավ։ Եվ հիմա եկեք որոշենք v-ի մոդուլը, ուրեմն եկեք գրեմ, v-ն հավասար է լինելու արմատի տակ 5.21-ի քառակուսի գումարած 29.03-ի քառակուսի։ Եվ արդյունքում մենք կստանանք, որ վեն հավասար է լինելու, ահա, 29.49 մետր վարկյան։ Եվ հիմա մեզ մնում է հաշվել, ահա, այս անկյունը, ահա, մենք այն կնշանակենք թետայով, շատ լավ, ինչու որպեսի կարողանանք ամբողջությամբ հայտարարել մեր վեկտրը։ Եկեք այս անգամ օգտագործենք տանգես ֆունկցիան, ուրեմն եկեք գրեմ, որ տանգես թետան հավասար է լինելու 29.03 բաժանած
5.21. Եվ այստեղից կհետևի, որ թետան հավասար կլինի արկտանգես 29.03-ը հարաբերած 5.21-ի։ Եվ ահա մենք մոտավոր կստանանք, որ անկյունը հավասար է 79.8 աստիճան։ Բայց հիշեք, որ սա հորիզոնի ներքևի հետ կազմող անկյունն է։ Եվ ահա է վերջ, մենք ամբողջությամբ ցույց տվեցինք մեր արագության վեկտորը։